Անգլիական հեղափոխությունը։ Անգլիական հեղափոխությունը տեղի ունեցել Չարլզ Առաջինի կառավարման օրոք, եւ այդ ժամանակ Չարլզ Առաջինը, այսինքն իշխանությունը եւ խորհրդարանը շատ մեծ բախումներ էին ունենում եւ ընդհանուր հայտարարի չէին գալիս։ Այդ պատճառով Չարլզ Առաջինը ցրեց խորհրդարանը, սակայն հետո մարդիկ հրաժարվեցին մուծել հարկերը եւ նա ստիպված նորից խորհրդարանը հետ բերեց։ Այդ խորհրդարանը մոտավորապես եւ այդ խորհրդարանը հայտնի դարձավ երկարատև խորհրդարան անվամբ, մոտավորապես 11 տարի այդ խորհրդարանը կար Անգլիայում։ Հետո հեղափոխություն սկսվեց, հեղափոխություն սկսվեց եւ այն ղեկավարում էր Օլիվեր Քրոմվելը իր բանակով։ Օլիվեր Քրոմվելի բանակը շատ հզոր էր իր կարգապահությամբ, շատ հզոր էր, հայտնի իր կարգապահությամբ, եւ դրա համար էլ այդ պատճառով կարողացավ հաղթել Չարլզ Առաջինի բանակին։ Չարլզ Առաջինը գերեվարվեց, այնուհետև չհամաձայնելով խորհրդարանի պայմաններին սպանվեց։